Ուրեմն Բոլսո Գոնսալո Բոլսո 1461 թվականից գոյություն ունեցող ուրեմն աթորի հայոց պատրիարքարանի հետ կապված թնջուկը մի աննախադեպ իրավիճակին վերածվեց հենց այս շաբաթ։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն Արամ Աթեշյանը 15 մարտին տեղի ունեցած ընդրություններում իր բարդությունը ոչ մի չի կարողանում ընդունել եւ ոչ մի երբ համարելով չի հրաժարվում իր գոյություն չունեցող ընդհանուր փոխանորդի ճագերդյալ պաշտոնից։ Հա, որևէ աչակից չունեցող Արամ Աթեշյանը բռնազավթել է այդ աթոռ արդեն 9 տարիների վեր եւ այս մի անգամ էլ թուրքական հատվածին ներկաշելով ներ հայկական այս պատմության մեջ փորձում է Բոլսո Գուսակալության, հա, նահանգապետարին աջակցությունը, որը նույնիսկ այդ փորձով հանդերձ չի ստանում։ Ուրեմն Բոլսո Գուսակալի դեղակալ Ազիզ Մերջանը անցյալ մի քանի օրեր առաջ ընդունել է Սահակ Սրբազան Մաշալյանին, Արամ Սրբաբեղծ Աթեշյանին եւ դերդերթատ քահանա ուրեմն Ուզունյանին իր հետ հանդիպելով այդ 15 մարտի հենց այդ տեղաբայ ընդրությունների օրը ուղարկված նամակի հետքերով փաստադրություններ տալու համար եւ այդտեղ բացահայտվել է մի նոր իրավիճակ, այսին Սահակ Սրբազան Մաշալյանի քրությունից ենք մենք դա իմանում, որ 26 հոկտեմբեր 2016 թվականից հետո, այսինքն Մեսրոպ Պատրիարք Մուտաֆյանին իբրև Թոշակարու Պատրիարք հայտարարելու այդ օրվանից ի վեր երբևէ չի դեղեկացվել Բոլսո Գուսակցությունը հայկական պատրիարքարանի ուրեմն այս ամբողջ իրադարձությունների հետ կապված իրավիճակից, եւ դրա միակ եզակի մեղավորը Արամ Սրբաբեղծ Աթեշյանն է։ Մարդը անընդհատ թուրքերին, Թուրքիային, թուրքական իշխանություններին, պետական պաշտոնական ադյաններին մեջբերելով այսպես կոչված համայնքին վախ հարուցելու աստիճան, առանց թուրքերի մենք չեն կարող ասող մարդը չի բարեհաջել երբևէ, հա, թուրքական պետական պատկան մարմիններին հաղորդել այդ ինչ տեղի է ունենում Բոլսո Պատրիարքարանում, այսպես կոչված պատրիարքի ընդրությունների հետ կապված, դեղաբայի ընդրությունների հետ կապված եւ ոչ մի քրառություն։ Եւ Ազիզ Մերջանը, Գուսակալի դեղակալը, զարմացել է, որ Արամ Աթեշյանը լինելով այդ պաշտոնյան, իբր թե իրենց կողմից ընդունված անձնավորություն, չի դեղեկացվել հենց իր կողմից, անշուշտ սա ուրեմն իր արձագանքները կունենան, բայց նույն Ազիզ Մերջանը հայտարարել է, որ մենք երբևէ չենք խառնվի հայոց այս ներքին խնդիրներին, կրոնական ժողովի ինչ-որ ընդրություններին եւ այլն եւ այլն, բարձրապես ինչպես մեր երկրի նախագահը հունվար ամսին ուրեմն այդ Սուրբ Բրգիչ ազգային հիվանդանոցի հոգապարսուների խորհրդի նախագահ անդիսացող Պետրոս Շիրինօղլուի հետ հանդիպման ժամանակ Ռեջեփ Թայիպ Էրդողանը անդրադառնալով Պատրիարքի ընդրությունների հետ կապված այս փաստողմանը ասել էր, որ 16 ապրիլի Սահմանադրական Հանրակրվեի փոփոխությունների հետ կապված այդ իրավիճակից հետո շատ շտապ այս հարցով Թուրքիան կսպաղվի եւ հայերը կունենան իրենց պատրիարքը, գնդրեն իրենց պատրիարքը, պետք է այդ ժամանակը հատվածը համբերել ու մեր ոչ տեղեկացված լինելու հանգամանքներում այստեղի ունեցածից մենք պատասխանատվություն չենք կրում։ Ուրեմն սրանից անմիջապես հետո շատ հետաքրքիր մի իրադարձություն եւս տեղի ունեցավ, այդ որ ես ասել էի, որ ուրեմն Բոլսո Պատրիարքարանի թրների փականները փոխելու աստիճան ցածրացող Արամը, Արամ Աթեշյանի մասին է խոսքը, ուրեմն Կոնստանտինոպոլիս ժամանած Քարեկին Սրբազան Բեկչյանին, այսինքն Բոլսո ընդրյալ դեղաբային պատրիարքարանի, հենց Բոլսո պատրիարքարանի թիմացը գտնվող մեր մայր եկեղեցի կոչած Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում Սահակ Սրբազան Մաշալյանի հետ միասին աղոթելու ու նույնիսկ խոչընդոտ հանդիսանալու փորձ արել, երբ սրբազանները
հայկական համանքի ներգացուցիչ ցող մի հայրից ավելի հայերի հետ միասին փորձել են եկեղեցի մտնել, տեսել են եկեղեցի դռները փակ է եւ եկեղեցու բաղը իրենց հայտարարել է, որ ուրեմն պատրիարքարանը չի թույլ տալիս, դրա համար է փակ, բայց հենց սրբազանների ընդվզման արդյունքում ի վերջո եկեղեցու դռները փակվել է եւ կարողացել են այդ ամբողջ ժողովուրդը մտնել եկեղեցի եւ աղոտ կատարել, հա, առաստված, ուրեմն սա աննախադեպ երևույթ է, չի եղել, հա, հայաստանյաց արաքելական եկեղեցում, Կոնստանդնուպոլիսում, հա, մի նման դեպք, որ հայոց պատրիարքարանը ինքը արգելի իր միապանը հանդիսացող Բոսո պատրիարքի դեղաբահի գարկավիճակ, հա, ունեցող Կարեգին արքեպիսկոպոս Սրբազան Բեկչյանի եւ գրոնական ժողովի Ադենաբեդ հանդիսացող Սահակ եպիսկոպոս Մաշալյանի մուտքը եկեղեցի, որը երևի թե Արամ Սրբաբիղ Զաթեշյանի վերջին սրբաբիղձություններից է, բայց նրանովալ չդատարել, ուրեմն այս աղոտքի դեղ ունենալուց անմիջապես հետո պատրիարքարանում արիերես, հա, փորձել է դեղաբահ Բեկչյանը հանդիպել Արամ Աթեշյանին, որը 2-3 անգամ այդ պատրիարքարանում դեղի ունեցող այդ հանդիպումից ինքը փախուստի է դիմել, թողել գնացել է, եւ այդ ժողովը, որ դեվել է մոտ 3 ժամ պատրիարքարանում, նրա մասնագից անդիսացել ուրեմն հայտնի հայ իրավապան Սեբուխ Ասլանգիլը, Սահակ Սրբազան Մաշալյանի եւս հատվածաբար մասնագից է եղել, եղել է այդտեղ ազգային հիվանդանոց Սուրբ Բրգիչի հոգապարծուների խորհրդի նախակա Պետրոս Շիրինօղլուն եւ Կարեկին Սրբազան Բեկչյանը այդտեղ շատ բացի բացտրել է հարցը Արամ Աթեշյանի առաջ, որից փախուստի է դիմել ժողովից, այս ասել է, ես չեմ հասկանում, եթե ես ընդրյալ դեղաբահ եմ, հա, դուն իմ ընդրության հետ կապված որևէ առարգություն չունես, ասում ես, որ ինձ հարգում ես եւ ընդունում ես, հա, այդ դեպքում ասա մի բան, ես ինչու հիմա իմ դեղաբայի բաշտոնս չեմ սպասեցնում, պատրիարքարանում չեմ եւ դու մինչեւ հիմա շարունակում ես այս բռնազավթումը։ Եթե դու ասում ես, որ այս ամբողջը թուրքերից է գալիս, հա, իբրև թե թուրքերն են խոչընդոտողը եւ այսպես կոչված գուսակալությունը, հա, չի ճանաչում այս ամբողջը, խնդրում եմ, այս ինչ որ ասում ես, փանավոր, այդ ամբողջը քրավոր հանցնի ինձ իբրև դեղաբահի, որով ես կարողանամ իմ համանքի առաջ պատասխանատուն ստանձնած իբրև հոգեորական հանդես գալ, եւ իբրև թե Արամ Սրբաբիղձը Աթեշյան խոսք է տվել, որ երկորյա ժամկետում այդ ամբողջը կրավոր կներգացնի դեղաբահ Բեկչյան Սրբազանին, բայց այդ կանով չի ավարտվել այդ ամբողջ ինչը։ Այս հանդիպումից անմիջապես հետո Պետրոս Շիրինօղլուն փոխանակ իրավիճակը տեսնելով ինչքան խայդարագ է, հա, ուրեմն գող կգայնի արդարին ընդրյալ դեղաբահ Կարեգին Սրբազանին եւ այս անհետեթ ծնջուկը ուրեմն խաղաղությամբ լուծելու ընթաց կստանա, ուրեմն հայդարարությամբ է հանդես գալիս հայերեն չիմացող հարկարժան բարոնը, հա, թուրքալեզու, հայկական թերթերին մի ամբողջ էջ լոլոներից կազմած մի նամակ, որտեղ ուղղակի խայդարակ մեգնապանություններով դեղ ունեցած վերջին շաբաթների, հա, իր իսկ մեգնապանությամբ ուրեմն ավարտում է Կարեգին Սրբազան Բեկչյանին իր դեղաբահ ընդրված լինելու հանգամանքից ինքնակամ հրաժարվելու գոչով, անհետեթ մի բան, այսինքն հոգևորականների մեզամասության քվեով, վստահության քվեն ստացած մեր դեղաբահը Կոնստանդնուպոլսո հայոց պետք է հրաժարական դա իր պաշտոնից, որին արժանացել է ընդամենը ուրեմն 2 շաբաթներ առաջ 15 մարտի օրը, հա, փոխանակ Շիրինօղլուն գոչով հանդես գար, որ այ Աթեշյան, դու ինչպես թե հրաժարված չես մինչե հիմա, բահ առաջ, ժամ առաջ հրաժարվի եւ փաստ թող, որ մենք կարողանանք մեր համայնքը առանց խնդիրի պատրիարքական ընդրություններին գնա, գոչով հանդես գալիս Կարեգին Սրբազանին, որը միայն ձիզաղ է առաջացրել, ուրեմն սա է այս ամբողջ եղելությունը, ինչ որ դեղի ունեցել Կոնստանդնուպոլսում, այսօր վաղը սպասում է իրավիճակի փոփոխություն, որովհետև նման
anhete tutyanı verştalu miyak anstavurutyunu hantisanume mayrator surpeçmiyazine hansiniz uremen karekin yergrort veapar hayrabedi voru garoger ıntamene mek herakosa zangov aram sırpabiz ateşyanin verştal esan pokçun voru inçü çenk haskanum uremen degiçunen om at herakosa zangı isk at herakosa zangı dek Ha norin surup ozutyun der karikin yergrort ve apar hayrabede. Ha orhnum yev şunoravorume karikin arkebiskopos Bekçiani degaba ındırvelu artev. Ispazeng zarkatsumnerin voronk hostumnalitsen. Arajım ayskanı. Stestyun yev amenayn parik.